Պարոն Ենիգոմյան, ինչ ակնկալիքներ կա այսօր դատարանը, կարող է փոխել խափանման միջոցը, ձեզ ցանկություն կա նման այս օրերի ընթացքը ինչ ծույց։ Հենց այն ռոբերին, որ Ժիրայ Սեֆիլյանին ձերբակալեցին, այս ռեժիմի ուժային ներկայացիչները յարգե քաղաքական որոշումով, բայց էր, որ դա ընդամենը 24 ժամ կամ 72 ժամ պահելու համար չէ, հետևաբար այս պահին, երբ դեռ նիստը չի էլ սկսվել, այս վայրյանին, որ ես խոսում եմ, ոչ մի ակնկալիք էլ չկա այդ առումով, բնականաբար իրենց խնդիրը, որ իրենց թվում է, որ ուզում են լուծել, ազատ թողելով չեն լուծի, այդպես է, բայց ինչպես ասվել է, դա բնականաբար ոչ հատկապես առաջի հերթին Ժիրայ Սեֆիլյանի մոտ և նաև բոլոր իր համախոհների մոտ ոչ մի միլիմետրով վճռականություն չի փոխի և Ժիրայ Սեֆիլյանի նկատմամբ հերթական քայլը, որ այս վաճախմբի ներկայացիչները արել են, հերթական անգամ բումերանգի նման հարվածելու է իրենց, ինչպես այս վերջի ժամանակներին նույն Ժիրայ Սեֆիլյանին սևացնելու, վարգապեգելու իրենց բոլոր փորձերը, բոլոր այդ փորձերը ծառայեցին բազմապես իրենց գեղձիկը, իրենց ստորությունը բացահայտելու։ Ինչպես դուք եք նշում, սա իշխանության պատվերն է, ինչ խնդիր է իշխանությունը այսպիսով լուծում, ընդդիմությանն է լրացնում, իսկապես վտանգ է ներկայացնում Ժիրայ Սեֆիլյանն իր համախոհների հետ իշխանությանը։ Վստահաբար, եթե նման վտանգ չզգա այս իշխանության դիրացած խումբը, նման քայլի չէր կնա, իհարկե այս օրերին բազմաթիվ անգամներ ասվեց, որ հենց հունիսի 20-ին Սեֆիլյանի ձերբակալումը չի կարող կապված չլինել հենց Արցախյան հարցի գաբակցությամբ զարգացումներին, դա միանշանակ գոյություն ունի և մենք չպիտի մոռանանք, որ իշխանության խնդիր կա, բայց այդ իշխանության խնդիրը լուծվում է նաև Արցախի հարցում իրենց, այսինքն ներկա իշխանությունների, իրենց արդակին դերերի ծառայություններ անելու խնդրի հետ, և այդ խնդիրը լուծելու համար Ժիրայ Սեֆիլյանին ձերբակալելը իրենց համար էական հարց կլուծի։ Հետևաբար այստեղ և իշխանության խնդիրն է լուծվում, իշխանությունը ինքը իր խնդիրն է լուծում, բայց դա լուծում է նաև մեր այսօրվա ոչ միայն հենց Արցախի տարածքների, այլ Արցախի ճանապարհով ամբողջ Հայաստանի անվտանգության հետ շատ լրջորեն գաբ ունեցող հարցերի գաբակցությամբ որոշումների հետ, այսինքն իրենք փորձում են, իրենց տվում է, որ փորձելով խեղտել իսկական դիմադրությունը, նրանց կարճովի առանց դժվարությունների կատարել իրենց տեղերի ծուցումները և մնալ իշխանության, բայց ինչպես ասացի, իրենց բոլոր քայլերը դառնում են հարվածներ հենց իրենց դեմ։